ասելիքի սարմատներին գնալու համար միասին տեղափոխվենք մոտ 8 տարի առաջ, սեպտեմբեր ամիսներ։ Ես ուսանող էի, եւ մեր դասերից մեկի ժամանակ մենք խոսում էինք տեղական ինքնակառավարման համակարգի ընտրություններին մասնակցելու պարտավորությունների, համայնքներում ակտիվ եւ նախաձեռնող լինելու եւ առհասարակ հանրության պատասխանատու անդամ լինելու մասին։ Ես ինձ համար ֆիլտրել էի միայն մի կտոր։ Ես, որպես բնակիչ, պարտավորվում եմ մասնակցել ընտրություններին եւ իմ ձայնը տալ այն անձին, ում վստահում եմ եւ ով իմ անունից էր խոսելու եւ իմ շահերներ ներկայացնելու։ Վերջ։ Ինձ համար սա համայնք բնակիչ համագործակցության միակ կետն էր։ Ես իմ ձայնը տալիս եմ եւ անցնում իմ գործերին, մնացածն անում է համայնքը, ես էլ վայելում եմ արդյունքները։ Ու այսպես ամեն անգամ, երբ մեկն ինձ մոտ բողոքում էր համայնքային որևէ հարցից եւ նշում, որ այն իրեն սրտի ուզածով չի լուծվում, ես լռում էի կամ էլ համաձայնվում։ Ժամանակն անցնում էր, ու մեր հիմնական արտահայտությունների շարքում էր, դե մեզ լսող չկա, վայ բա մեր համայնքի ղեկավարն ինչ ուզում, դա էլ անում է, դե մենք ինչ կարող ենք անել, որ չենք անում ախր, մի խոսքով բողոքի շարք։ Հենց նույն ուսանողական տարիքում էլ առիթ ընձեռնվեց տեղական ժողովրդավարության դպրոցի դասընթացներին մասնակցելու։ Ես էլ ակտիվ եւ հետաքրքրասեր լինելով միանգամից ընկա հունի մեջ, գլխի չընկնելով էլ, թե դեռ ինչերի մասին եմ սովորելու։ Դասընթացները շատ ուսուցանող եւ բազմաբնույթ էին։ Ընթացքում, ինչպես եւ նախատեսվում էր, համայնքի երիտասարդներով ծանոթացանք եւ սկսեցինք ընդհանուր թեմաներ քննարկել։ Կրթական ու անձնական հետաքրքրություններից կամած-կամած անցանք համայնքային ու հասկացանք, որ բոլորս էլ ինչ-որ մտքեր ունենք պահած։ Ես ասեմ երազանքի համայնք, դուք պատկերացրեք, թե ինչերի մասին էինք մենք երազում։ Իսկ իրականում խոսքը գնում էր հանրային վայրերում անհրաժեշտ իրերի, ենթակառուցվածքային փոփոխությունների եւ առհասարակ համայնքը ավելի մարդակենտրոն ու ժողովրդավար դարձնելուն։ Բախտներս բերեց, որ հենց դպրոցում էլ նկատեցին սա եւ առաջարկեցին երազանքների իրականացում, բայց միայն մի պայմանով։ Ծրագրի պլան ու իրագործումը մեր ուսերին պետք է լիներ, դպրոցը կզբաղվեր միայն ֆինանսավորմամբ։ Դե մեր պես ջահելներին էլ ինչ էր պետք, իրար հետ հետաքրքիր ժամանակ անցկացնել եւ մի բարենպաստ գործով զբաղվել։ Սկսեցին գրել ու ջնջել, էլ պատ ու գրատախտակ չմնաց, մինչեւ մեր երազանքների մեջ շարքից ընտրեցինք համայնքի համար առաջնայինները, եւ մի պատ ու գրատախտակ էլ գրեցինք ու ջնջեցինք, մինչեւ այդ ծրագրերին համարժեք անուններ ընտրեցինք, եւ ստացվեց այսպես։ Համայնքի երիտասարդների ջանքերով իրականացվեցին համայնքը մենք ենք եւ համայնքի ապագա առաջնորդ ծրագրերը, որոնց նպատակն էր համայնքի բնակավայրերի ենթակառուցվածքների զարգացումը եւ համայնքի բնակիչների ներգրավվածության խթանումը հանրային նախաձեռնություններում։ Ծրագրերն իրականացվեցին Եղեգնաձոր, Գլաձոր, Մալիշկա եւ Վայք համայնքներում։ Հոդվածի վերնագիր ոնց որ լինի, չէ՞, բայց պատկերացնում եք, սա իմ ընկերների ձեռքբերումն էր։ Մի երիտասարդների խմբի, որ մտածում էր, որ համայնքում իրենց լսող չկա, իսկ հիմա այդ երիտասարդներն ավելի քան վստահ են, որ համայնքում իրենց լսող էլ կա, տեսնող էլ կա, ինչը շատ կարևոր է, նաև գնահատող էլ կա։ Այս ամենից ոգևորված, երբ տուն վերադարձա ծրագրի ավարտին, նստեցի տան մի անկյունում, ներքին բավարարվածությունս գրկեցի ու հասկացա, որ այս ճանապարհը սկսվեց ընդհանրապես դասընթացներին մասնակցելու ցանկությունից։ Ու թե ինչքան բան հնարավոր կլինի անել միայն թե ցանկություն լինի։ Ու այսպես գնացի քնելու, մտածելով, որ վերջ, առաջադրանքը կատարված է։ Ճիշտն ասած չգիտեի, որ դեռ նոր եմ սկսում։ Հաջողված ծրագրերին հաջորդեցին եւս մի քանիսը, եւ եկավ այն պահը, երբ սովորածով կիսվել է կմեծացներ արդյունքները, եւ երիտասարդների նման մասնակցայնությունը կտարածվեր դեպի մյուս համայնքներ։ Դրա մասնորային ծրագրեր կազմեցինք եւ արագ գլուխ բերեցինք անելիքները։ Համայնքներից հավաքագրեցինք 90 ակտիվ երիտասարդների, նրանց համար կազմակերպեցինք դասընթացներ, ինտերակտիվ խաղեր, ծանոթացրեցինք իրենց համայնքների ղեկավարների, ավականու անդամների, ինչպես նաև աշխատակազմերի գործունեությանը։ Այսօր համայնքներում մենք ունենք երիտասարդներ, ովքեր հստակ գիտակցում են, թե ինչպես հասնեն իրենց համայնքներում խնդիրների լուծմանը։ Եվ ես հենց այս ամենին հետևելիս հասկացա, որ համայնք բնակիչ կապն արդեն բուրըն փուլի է հասել, բայց դա հասկացա ոչ միայն կողքից նայելով, այլ նաև արդեն որպես Վայոց Զորմարզի տեղական ժողովրդավարության դպրոցի ծրագրերի համակարգող։ Իրական գնահատականը հենց երիտասարդներն են, գիտեք, միշտ կհասցնենք հերթական ծրագրի մասին հայտարարելը, ամեն անգամ անցնելիս եւ դառնալիս մտնում եւ հարցնում են, բայց չենք թողել, չէ՞, գրանցումը։ Իսկ ծրագրերը շարունակական են, եւ դպրոցը մի ռազմավարություն է որդեգրել, որ կրթված երիտասարդները իրենք էլ պետք է իրենց փորձն ու գիտելիքները փոխանցեն մեկ այլ խմբի,
որպեսզի ավելի մեծ շրջանակներում կարողանանք մեծ արդյունքներ տեսնել։ Եվ ես միևնույնը մնում եմ նույն մտքին։ Ոչ միայն ընտրություններին ձայնս ինձ համար վստահելի թեկնածուին տալն է կարևոր, այլ նաև համայնքի կողքին կանգնելը, ղեկավարության հետ միահամուր եւ տքնաջան աշխատելը։ Եվ ես իմ փորձից կարող եմ վստահ ասել, որ համայնքը պատրաստ է եւ ուզում է ձեզ լսել, խոսեք։